Արմյուս հեռուստանկերության եթերում հրաշալի Հայաստան նախագիծը սկսում է նոր եթերաշրջանը։ Այս անգամ մենք ձեզ ներկայացնելու ենք մի մարդու հուշարձան, ով բարի բուն իմաստով փոխել է մեր կյանքը։ Այդ մարդը կանգնած է ժամանակակից քաղաքակրթության հիմքերում։ Այդ մարդն առաջին հայ տպագրիչ Հակոբ Մեղապարտն է, ում նվիրված հուշարձան կա Երևան քաղաքում։ Շատ քչեր գիտեն, թե ինչպես եւ ինչով է Հակոբ Մեղապարտը մասնակցել համաշխարհային հեղափոխությանն ու ձևավորել մեր այսօրվա քաղաքակրթությունը։ Այս հաղորդման ընթացքում մենք կխոսենք Հակոբ Մեղապարտի գործունեության մասին ու կներկայացնենք նրան նվիրված հուշարձանը։ Հակոբ Մեղապարտի հուշարձանը գտնվում է Երևանի կենտրոնում, Իսահակյան փողոցում։ Հուշարձանը տեղադրվել է 1987 թվականին Հակոբ Մեղապարտի ծննդյան 475-ամյակի արդի։ Պատրաստված է գրանիտից, բարձրությունը 6 մետր է։ Հուշարձանի քանդակագործը Խաչատուր Իսկանդարյանն է։ Արձանը պատկերում է Հակոբ Մեղապարտին, որի ձախ ձեռքում նրա հրատարակած առաջին գիրքն է՝ Ուրբաթագիրքը։ Ներքևի աջ անկյունում Հակոբ Մեղապարտ գրության վերևում Հակոբ Մեղապարտի տպանշանն է՝ լատիներեն DIZA տառերով։ Հակոբ Մեղապարտին նվիրված հուշարձան կա նաև Լիբանանում, Զմարի հայկական բանկում։ Տեղադրվել է 2012 թվականին հայ գրատոպության 500-ամյակի արթիվ։ Եվ այսպես հրաշալի Հայաստանը վերադառնում է բավական երկար ու բարդ դաթարից հետո, եւ միանգամից փորձենք հասկանալ ինչ ենք բացահայտելու այսօր, ինչքան հասկանում եմ բացահայտելու ենք այն, ինչ որ բոլորիս աչքի առաջ էր ու հաճախ չենք նկատում այն, ինչ որ հենց մեր քթի տակ է։ Եվ այսօր դա այս արձանն է, Հակոբ Մեղապարտի հուշարձանը, եւ այո, մեր ժամանակակից կյանքում բավականաչափ վայրեր կան, որ մենք հաճախ անցնում ենք այդ վայրերով եւ չենք գիտակցում, չենք մտածում դրանց կարեւորության մասին եւ դրանց իմաստի մասին։ Հատկապես ես կշեշտեի իմաստը, որովհետեւ օրինակ Հակոբ Մեղապարտի հուշարձանը, որ այս փողոցում տեղադրված է Երևանի հենց ամենասրտում, շատ քչերն են մեր ժամանակակից կյանքում անցնելուց օրինակ ուշադրություն դարձնում եւ սկսում մտածել իմաստի մասին, ինչ արել էս մարդը, բացի պատմության գրքերում, դպրոցական դասագրքերում գրածից, որ նա առաջին հայ տպագրիչն է։ Կարևորությունը որն է, այսինքն առաջին, որ տպագրվել է, Հակոբ Մեղապարտն է տպագրել, առաջին հայ տպագրիչ հրատարակիչն է։ Այդ դրանից բացի առանձնապես մարդիկ չեն մտածում, մենք բոլորս երևի թե չենք մտածում մեր կենցաղային առօրեական կյանքում, հանցնելուց ուղղակի նայում ենք, որ գեղեցիկ այսպես հուշարձան է, ֆրեսկա է, եւ ընդհանրապես հիշում ենք այն փոքրիկ տողը, որ պատմության դասագրքերում գրված է։ Շատ կար։ Իսկ որն է այդ մեծ կարևորությունը կամ ակտուալությունը նաեւ այսօրվա վրա ազդեցությունը, որ նա բերեց իր հետ։ Մի փոքր ինտրիգային բան պետք է ասեմ, որ Հակոբ Մեղապարտին եւ Հակոբ Մեղապարտի նման մարդկանց մենք այսօր պարտական ենք մեր ժամանակակից քաղաքակրթության համար։ Այն ինչ մենք այսօր ունենք, այն ինչ մենք այսօր տեսնում ենք, այն ինչով մենք այսօր ապրում ենք, սկսած մեր կենցաղից մինչև գիտություն, մինչև բարձրագույն տեխնոլոգիաներ, չէ՞ քաղաքականություն, աշխարհակաղաքականություն, կապված է Հակոբ Մեղապարտի եւ նրանից առաջ բնականաբար Յոհանես Գուտենբերգի գյուտի հետ, գրատպության, այսպես գյուտի հետ։ Եվ այսինքն խոսքը կրթության գիտության մասին է, որ ավելի շատ սկսեց։ Պետք է հասկանանք ինչ է տեղի ունեցել։ Կան մասնագետներ, հիմա ժամանակակից մասնագետներ, որոնք ասում են, որ մարդկությունը մի քանի հեղափոխության շրջան է անցել։ Հեղափոխության համար առաջին, երբ որ մարդու մոտ տեղի ունեցավ, այսպես ասած, հա, լեզվական հեղափոխությունը, երբ որ մարդը սկսեց շփվել արդեն, հաղորդակցվել, այսինքն տեղեկատվություն փոխանակել։ Երկրորդ հեղափոխությունը դա գրերի հեղափոխությունն էր, երբ որ մարդը սկսեց իր գիտելիքը, իր իմացածը ոչ թե փոխանցել այսպես սերնդե սերունդ, որը շատ փոքր այսպես, հա, ծավալ է կազմում, բանավոր, բանավոր ինքը փոխանցում է, եւ դա ինչ որ սահմանափակ գիտելիքի մասին է խոսքը, որովհետեւ մարդու ուղեղը չի կարող այդ ծավալի հիշողություն իր մեջ պահպանել եւ այդ ծավալի գիտելիք պահպանել։ Երբ որ գրերը ստեղծվեցին,
արդեն մարդը կարողանում էր դա փոխանցել հաջորդ սերնդին արդեն գրերի միջոցով եւ սկսվեց գիտելիքը կուտակվել։ Մինչև Գուտենբերգի գյուտը գիտելիքը գրքերի տեսքով կուտակված էր հիմնականում վանքերում եւ կարելի է ասել մի փոքր էլ իշխանական տներում, եթե մենք խոսում ենք Եվրոպայի մասին։ Այդ գիտելիքին մուտք, այդ գիտելիքի նկատմամբ վերահսկողություն եւ դրա բարիկներից օգտվել կարող էին շատ սահմանափակ մարդիկ։ Պատկերացրեք գիրքը ինչ ձև էր, հա, այսպես տարածվում։ Արտագրում էին այդ գիրքը, հաճախ մեկ գիրքը արտագրելու համար տևում էր տարիներ։ Դա հիմնականում տեղի էր լինում վանքերում, մենաստաններում զբաղվում էին հոգևորականներ։ Եվ արդեն 1445 թվականին մոտավորապես Գուտենբերգ անունով, Յոհանես Գուտենբերգ անունով մի գերմանացի Մայնց քաղաքում արեց այդ գյուտը, որով հնարավոր էր արդեն գրատպությամբ զբաղվել եւ գիրքը շատ արագ թղթի վրա բազմացնել։ Եվ դա ոչ միայն էժանացրեց գիրքը, այլ նաեւ արագացրեց դրա բազմացման գործընթացը։ Դա բերեց նրան, որ ընդամենը 50 տարի հետո արդեն Եվրոպայում կար 1100 հրատարակչություն եւ գիտելիքը արդեն դարձավ զանգվածային։ Մարդիկ արդեն զանգվածային կարող էին կարդալ, զանգվածային կարող էին կրթվել։ Բայց դեռ կոմենտներ չէին կարող գրել, չէ՞, ստատուսներ ու կոմենտներ տակը։ Այդ ժամանակ դեռ չկար։ Ինչն է հետաքրքիր, որ շուրջ 50 տարի հետո հայերեն առաջին գիրքը տպագրվեց, ուրբաթագիրքը, եւ դա արեց Հակոբ Մեղապարտը, արեց Վենետիկում, ընդհանուր առմամբ տպագրել է 5 գիրք։ Կա այսպես նաև տարբերակ, որ 6-րդ գիրքն էլ է եղել, բացատրությունները գիտնականները բերում են նրանում, որ 1900-ականների սկզբներին, օրինակ Պոլսում տպագրված թերթերից մեկում նշվեց, որ Մեղապարտի տպագրությամբ սաղմոսագիր են նկատվել Սեբաստիայում, բայց դա այդպես էլ որոնումները մինչև այսօր ոչ մի արդյունք չեն տվել։ Որն է բացատրությունը, որ առաջին հրատարակիչները միշտ տպագրում էին այսպես կրոնական աղոթքների հետ կապված հոգևոր տեքստեր, եւ իսկ ուրբաթագիրքը ավելի շատ դա բժշկության հետ կապված, բժշկվելու հետ կապված տեքստ է, եւ ուրբաթագիրքի նշում են հեղինակները, գիտնականները, որ շատ հնարավոր է, որ առաջի գիրքը հենց եղել է այսպես սաղմոսագիրք, որը որակով լավը չի եղել, առանձնապես շատ չի պահպանվել, բայց թիվն է շատ հետաքրքիր, 1512-13 թվականներին է հրատարակչությունը գործել Վենետիկում, իսկ Վենետիկա այդ ժամանակաշրջանում վերածվել էր գրատպության, հրատարակչության երևույթի կենտրոնի եվրոպական։ Առաջին օրինակ ռուսերեն գիրքը, եկեք հա ֆիքսենք, 1513 թվականին ուրբաթագիրքն է լույս տեսել, իսկ առաջին ռուսերեն գիրքը, ռուսերենով գիրքը լույս է տեսել 1564 թվականին Իվան Ֆյոդորովը, Իվան Գրոզնու ժամանակաշրջանում հանձնարարեց այդ գրատպիչ, լավ մասնագետ Իվան Ֆյոդորովիչին, ով հայտնի էր որպես ռուսական այսպես գրատպության հիմնադիրն է համարվում 1564 թվականին։ Թուրքերեն առաջին գիրքը լույս է տեսել 1720-ական թվականներին, իսկին առաջին հայկական գիրքը լույս է տեսել 1513 թվականին, թուրքերեն առաջին գիրքը լույս է տեսել 1720-ական թվականներին։ Սա շատ հետաքրքիր երևույթ է, եւ սա այն դեպքում, երբ որ Աբգար փոխատեցին Կոստանդնուպոլսում, գիրք առաջին գիրքը տպագրեց 1567 թվականին։ Այսինքն իրենց մոտ կար տեխնոլոգիան, բայց բուն կիրառումը չէին անում։ Առաջինը Օսմանյան կայսրությունում գրքեր սկսել են տպագրել հրեաները, հետո արդեն հայերը։ Եվ ինչն է հետաքրքիր, որ մինչև 1880-ական թվականներ եղել է կարծիք, որ առաջին տպագրիչը, առաջին հայ հրատարակիչը դա Աբգար Թոփատեցին է։
Հետագայում պարզվեց, որ ոչ, Հակոբ Մեղապարտն է, Աբգար Թոխատեցին առաջին գիրքը տպագրել է 1567 թվականին Պոլսում, իսկ Հակոբ Մեղապարտը 1513 թվականին Վենետիկում։ Ինչն է հետաքրքիր, որ Հակոբ Մեղապարտի այդ տառատեսակները եւ գրքերը Թոխատեցին ծանոթ է եղել դրանց եւ ըստ էության Վենետիկից բերել է հենց այդ նաև այդ ավանդույթը։ Ֆոնտը, հա։ Ինչն է հետաքրքիր նաև, որ ռուսական գրատպության հիմնադրումը, որը կապված է Իվան Ֆյոդորովիչի հետ, հենց սա կբարձրվելի մենք ենք։ Չէ, ռուս գիտնականները պնդում են, որ ծանոթ է եղել Հակոբ Մեղապարտի գրքերի հետ, տարատեսակների հետ եւ առաջին ռուսական տպագիր գրքերում օգտագործվել է նաեւ այն զարդանախշերը, որ օգտագործել է Հակոբ Մեղապարտը հայկական այդ գրատպության առաջին սերնդի, այսպես ասած, գրատպության ժամանակաշրջանը։ Լավ, հիմա փորձենք ավելի պրակտիկ, ավելի գործական պատկերացնել ազդեցությունը։ Ու միացեն սադրիչ հարց նաև բացասական կողմերը, որովհետև երբ չկար այդպես մասսայական գրքեր, միայն ամենակարևոր մտքերը, գաղափարները փոխանցում են, ասենք թղթի վրա ինչ-որ գրելու համար պետք է այդպես մի տասանքը մտածեր, արժի այդ կարևորությունը ունի այդ միտքը, որ գրես, չգիտեմ, ֆիզիկայի կամ ինչ-որ բանի տեսություն գրես, թե ավելի կարևոր բան գրես։ Իսկ հետո հիմա ես նայում եմ, ինչքան անկապ մտքեր կան, որ ուղղակի ողողում են ու տենց արդեն նույնիսկ կարևորությունից մեզ հետ են պահում, ոնց որ մի քիչ ավելի դեգրադացում է գնում մտքերի բազմապատկման եւ փոխանցման։ Ոնց եղավ այդ հեղափոխությունը իրա դրականը ու մեկ էլ հոպ, բում, ու ով ինչ ուզում ես գրում է, ասում է ու կարծես կարևորը կորում է, կարևոր ինֆորմացիա, որ պետք է տենց փայփայ վեր։ Դե քո հարցի լավագույն պատասխանը երևի թե այն ասացվածքում է, որ ամեն ինչ չափի մեջ է գեղեցիկ։ Երբ գիտելիքը սահմանափակ էր, երբ գիրքը որպես այդպիսին սահմանափակ էր, այդ թվում նաև Սուրբ գիրքը սահմանափակ էր եւ 99% մարդկության կարդալ չգիտեր եւ հնարավորությունն էլ չուներ կարդալու դեպքում ինչ որ բան գտնել կարդալու, դա խավարի ժամանակներ են, բայց երբ որ ժամանակները փոխվում են եւ գիտելիք ստանալու, կրթվելու, կարդալու հնարավորություն կա, դա միանշանակ լավ է։ Այլ բան, որ մեր ժամանակակից աշխարհում հիմա աղմուկն է շատ եւ տեղեկատվական ախտն է շատ, բայց կարծում եմ մարդկությունը պետք է եւ կարող է գտնել ելքեր, կարող է գտնել ձևեր, որով կարողանա բովանդակությունը, ճիշտ բովանդակությունը, արդյունավետ բովանդակությունը զանազանել այլ բովանդակությունից, աղմուկից եւ աղբից։ Մարդը ունի միշտ ընտրության հնարավորություն եւ մարդն է ընտրում ինչ կարդալ, ինչ չկարդալ, ինչին հավատալ, ինչին չհավատալ։ Ուղղակի պետք է մարդը կրթվի, որպեսզի մարդը կարողանա տարանջատել, հա, կարևորը երկրորդականից։ Այստեղ մենք անպայման պետք է նաև առանձնացնենք եւ խոսենք, շատ հետաքրքիր լուծում են տրվել հուշարձանի վրա հայ առաջին տպագրիչ 1512 թվականի երկրորդ փոխանցումը։ Այնչոր սիմվոլիկաներ են, հա, այդ ըստ էության 12-13 թվականներին է գործնեությունը ծավալել։ Այստեղ տակը նշված է 4 լատիներենով տար DIZA, դի լատիներենով դա dies servus աստծո ծառա է նշանակում, հա, I նշանակում է Յակոբուս, Հակոբ, այսինքն Z-ը դա Զաննի, այսինքն ծաննի, Հովանես բառից է գալիս, եւ կա տեսակետ, որ Հակոբ Մեղապարտը, ի դեպ, որի ծննդյան մահվան տարեթվերի մասին մեզ հայտնի չէ ոչինչ, եւ տարբերակ կա, որ Մեղապարտը եղել է Իտալիայում բնակություն հաստատած, հենց այս ծաննի ընտանիքի, որը հայտնի ընտանիք է այս ընտանիքից, եւ վերջին բառը A դա Armenius բառն է, հայ։ Սա է նշանակում։ Ինչու Մեղապարտ, որովհետեւ այդ ժամանակվա հրատարակիչները, տպագրիչները այսպես ընդունում էին անուն, այսպես ասենք, հա, նստեմացվող կեղծանուն։ Չէ, նարեկացու ոչով, հա։ Մեղապարտ, որպեսի մոին Հակոբը ընտրել էր Մեղապարտ կեղծանունը, այսպես ասենք, կամ գրական անունը, հրատարակչական անունը,
Դա արվում էր նրա համար, որ մարդ, ով կարդում է գիրքը, նաև աղոթի իր հոգու փրկության համար։ Եվ այսպես գիրը դարավ ավելի լայնատարած, մարդիկ սկսեցին ավելի շատ գիտելիք ստանալ, մարդիկ դարան աշկաբաց, սկսեց գիտելիքը տարածվել, հետո տենց դեպի խոսքի ազատություն, մամուլի ազատություն, դեպի տենց ավելի դեմոկրատացվեց գիտելիքը, ոնց ազդեց այդ ամեն ինչը, այդ բումը հասարակության զարգացման վրա։ Դա պատահական չի, որ օրինակ Հակոբ Մեղապարտի հուշարձանը 1987 թվականին տեղադրվել է հենց մի շենք շինության դիմաց, որտեղ այդ ժամանակ գրքերի պալատն էր եւ Արմենպրես պետական լրատվական գործակալությունը, որովհետեւ այսօրվա այս թերթերի տարածվածությունը, հա, զանգվածային լրատվամիջոց հասկացությունը նույնպես կապված էր Գուտենբերգի գյուտի հայկական իրականության մեջ Հակոբ Մեղապարտի գործնեության հետ, հա, գրատպության հետ։ Ըստ էության այդ խոսքի ազատությունը, մեծ ծավալով գիտելիքի արդեն տարածվածությունը ծնեց ռեֆորմացիա հասկացությունը։ Այսօրվա աշխարհում դժվար է այսօրվա քաղաքակրթությունը պատկերացնել առանց լիբերալ դեմոկրատիա, իսկ լիբերալ դեմոկրատիայի ակունքները դա եվրոպական ռեֆորմացիան, Մարտին Լյութեր անունով քահանա, աստվածաբան, գիտնական Չփոթել Քինգի հետ։ Այո, Մարտին Լյութեր անունով, Քինգը սևամորթ էր, իսկ Մարտին Լյութերը սպիտակամորթ էր, գերմանացի։ Գերմանիայում 16-րդ դարում սկիզբ դրեց, այսպես ասած, ռեֆորմացիային, որով Սուրբ գիրքը թարգմանեցին գերմաներեն և անջատվեցին Հռոմի կաթոլիկական եկեղեցուց։ Պաճառը ինչն էր այդ մեծ բողոքի, մեծ ալիքի, որ Սուրբ Պետրոսի տաճարը կառուցելու համար գումար էին հավաքում, ինդուլգենցիա էին վաճառում։ Այսինքն մարդուն տալիս էին մի թղթի կտոր, համաձայն որի ինքը վճարում էր, այդ թուղթը վերցնում էր, բոլոր մեղքերը ներված են։ Մի քիչ համը դուրս եկավ, իհարկե, դրանով։ Այո, ըստ էության շատ ճիշտ նկատեցիք, ժողովրդական լեզվով ասած, համը դուրս եկավ, դա խթանեց այդ ռեֆորմացիային եւ կաթոլիկ աշխարը բաժանվեց, միասնական եկեղեցին բաժանվեց եւ առաջ եկան այս բողոքական արդեն եկեղեցիները։ Հայ իրականության մեջ դրան կոչվում են ավետարանական եկեղեցիներ եւ բողոքական շարժումները, բողոքական եկեղեցին, բողոքական էթիկան հետագայում արդեն մեծ դեր ունեցան նաեւ 30-ամյա պատերազմը Եվրոպայում, որպեսզի սկսվի, եւ դրա արդյունքում, երբ որ կնքվեց Վեստվալյան համաձայնագիրը, մենք հիմա, հենց հիմա ապրում ենք Վեստվալյան համակարգում։ Աշխարհակարգի անվանումը դա Վեստվալյան աշխարհակարգ է։ Լավն է, վատն է, գործում է, լավ է գործում, վատ է գործում, համենայն դեպս դա է, երկրորդը դեռևս չկա։ Մենք Վեստվալյան համակարգում ենք, որի ակունքները դա կապված է եվրոպական այդ կրոնական ռեֆորմացիայի հետ, իսկ ռեֆորմացիան անհնար էր առանց գրատպության, անհնար էր, որովհետև Լյութերի բոլոր աշխատությունները, բոլոր թռուցիկները, դրանք զանգվածային կերպով տպագրվում, տարածվում էր, չլիներ, մարդիկ կարդում էին եւ մարդիկ սկսեցին նաեւ գերմաներեն կարդալ, հասկանալ, եւ մարդիկ կարդում էին, հասկանում էին եւ ըստ դրա էլ գործում էին։ Եթե չլիներ գրատպությունը, այդ քանակի այս գրավոր նյութ, այսպես ասած, չեն լինելու, մարդիկ էլ չէին կարդալու, չէին իմանալու։ Կարելի ասել, մարդիկ ավելի պահանջկոտ դառան այդ տպագրության ավելի շատ գիտելիք ունալու պատճառով, ավելի պահանջկոտ դառան, ավելի հանրային կարծիքը սկսեց կարևորվել, որովհետև եթե ինչ-որ մի բան նորություններ լինում, ավելի արագ էր տարածվում եւ ավելի այտենց հակառակված կարան էր։ Մենք հաղորդման սկզբում խոսեցինք մարդկության պատմության մեջ հեղափոխություններից, առաջին երկու հեղափոխության մասին ասեցինք, երրորդի մասին մենք չասացինք, հա։ Դա ասենք, դա գրատպությունից հետո, գրատպության գյուտից հետո, Գուտենբերգի գյուտից հետո, դա ինտերնետն է։ Ինչու է ինտերնետը, որովհետեւ մինչեւ ինտերնետի ի հայտ գալը էլիտաները, կառավարող խավերը, համակարգերը կարող էին վերահսկողություն ունենալ տեղեկատվության ստեղծման եւ տարածման վրա։
Այսինքն համակարգը կարող է թույլ չտալ քեզ գիրք տպես, ինֆորմացիա ստեղծես, սա տեղեկատվություն ստեղծես, գիրք տպես, չգիտեմ, թերթ տպես, ռադիոն փակի, հեռուստատեսությունը փակի, այս անիենան։ Ինտերնետի դարաշրջանում, որը կարելի է շատ հանգիստ այսպես էպոխա անվանել, ինքը իրոք դարաշրջան է, տեղեկատվություն ստեղծում եւ տարածում է ցանկացած մարդ, ով ինտերնետին ունի, ինտերնետ կապ ունի, անկախ գիտելիքից, անկախ կրթական ցեզից, անկախ ամենից, ով ունի հնարավորություն ինտերնետից օգտվելու, ով ունի Facebook սոցիալական ցանցում էջ, կարող է 3 բար գրել եւ այդ 3 բարը տարածել, վերջ, ինքը արդեն մրցակից է, ինքը բովանդակության ստեղծման եւ տարածման մրցակից է, եւ այսօր բոլորը մրցակցության մեջ են փաստացի, թե պետությունները, թե ֆինանսական համակարգերը, մշակութային համակարգերը եւ թե անհատները, այդ թվում նաեւ կիսագրագետ ֆանատիկ անհատները, որոնք կարող են ինտերնետում ստեղծել բովանդակություն, այդ բովանդակությունը տարածել, հետո գնալ մարքեթինգի վերաբերյալ գրքեր կարդալ, հետո գալ իրենց այդ գաղափարները, այսպես ասենք, հա, մարքեթինգի կանոններով փաթեթավորել եւ որպես ճշմարտություն ներկայացնել։ Եվ անհայտ է, դրանց մի զգալի հատված է, չեմ խոսում միայն Հայաստանի մասին, ամբողջ աշխարհում է այսպես։ Ինչ շահեր են հետապնդում, քաղաքական շահեր են հետապնդում, չգիտեմ, կրոնական շահեր են հետապնդում, բիզնես շահեր են հետապնդում, արմատական շահեր են հետապնդում, շատ բարդ է ասել, հա, այս աղմուկը եւ աղբը ժամանակակից տեղեկատվական դաշտում չափազանց մեծ է, եւ ժամանակակից մարդը պետք է այլ ձև լինի, ժամանակակից պետությունները պետք է մտածեն, ժամանակակից համակարգերը պետք է մտածեն, ինչպիսի կրթական համակարգ ստեղծել, որի մեջից երբ որ մարդը դուրս է գալիս, ինքը կարողանա ունենա նման այդքան ինտելեկտուալ հնարավորություններ եւ կրթական որակներ, որպեսզի կարողանա տեղեկատվությունը զանազանի, կարևորը երկրորդականից իրականը կեղծից, քննադատական մտածելակերպով, էլի դա, այո, որովհետեւ բամբասանքը առաջինը տարածվում է որ միջավայրում, անգրագետ միջավայրում, եթե մարդիկ գրագետ չեն, ամեն սուտ, ամեն կեղծիկ, ամեն բամբասանք կարող է տարածվել, դրա ականատեսենք օրինակ մենք նաեւ Հայաստանում վերջի տարիներին առնվազն այս ստի կեղծիքի ապատեղեկատվության մեջ մի ողջ հասարակություն ապրում է, որն է պատճառը, որովհետև կան խմբեր, որ ստեղծում են սուտ, ստեղծում են կեղծիք, ստեղծում են ապատեղեկատվություն եւ դա տարածում են։ Ես կարծում եմ, որ մարդկությունը ամեն դեպքում կգտնի ճիշտ բանաձևերը, ճիշտ մոդելները այս խնդիրը կարգավորելու համար։ Դե տեսնենք, ինձ թվում է, այտենց մեծ էքսպերիմենտալ ժամանակները մենք ապրում, տեսնենք ինչ է լինում եւ ինչպես է այս էքսպերիմենտը ավարտվում։ Սպասենք։ Սպասենք։